Սուրբ ծննդյան եւ աստվածհայտնության լուսավորտոնը նշվեց աշխարհասփյուռ բոլոր հայոց եկեղեցիներում։ Բրազիլիայի հայոց թեմում տոնական օրը առաջնորդանիստ Սուրբ Գևորգ եկեղեցու հարկի ներքո էր համախմբել բրազիլահայ հավատացյալներին։ Մարդիկ դեռ նախորդ օրվա երեկոյան մասնակցել էին ջրաքալույցի պատարագին։ Հունվարի 6-ին ևս օտարափերում մնակվող հայերը հնարավորություն ունեցան սրբազան արարողության մասնակցելու եւ Քրիստոսի ծննդյան ավետիսը միմյանց փոխանցելու։ Սուրբ ծնունդի սկանչելի իմաստը մեզ մեկ անգամ ևս կպաստե գիրոջ անսպարսերը իր զավակներուն հանդեպ։ Քրիստոս ծնավ և հայտեցավ, թող փոքրիկ Հիսուսին շնորհները բահաբան և օգնական լինան հայ ազգին։ Մեր եկեղեցին ամեն տարի Սուրբ ծնունդի նորովի ավետիս կուդամեզի, որպեսի այս դժվարին ժամանակները թիմակրավենք միայն ու միայն Քրիստոսեն եկող հույսով։ Գահոթենք, որ Աստված իր քաղցը շնորներով բադե հայոց երկինքը պաշտպանելով երևացող և թե չերևացող թշնամիներեն։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Տոնական պատարագը մատուցեց թեմակալ առաջնորդ Նարեկ Սրբազանը։ Արարողության ավարտին կատարվեց ջրօրհնեքի ավանդական արարողությունը, կնքահայրը հայորդի Մարկոս Ավետիսյանն էր։ Առաջնորդ հայրն իր քարոզում անդրադարձավ Հիսուս Քրիստոսի ծննդյան խորհրդին, կոչ արեց յուրաքանչյուրին վերաիմաստավորել և նորոգել կյանքը Քրիստոսի աստվածային լույսով։ Ինչպես մանուկը, որ նիզորու եղավ և հանցն արավ իր ուսերուն վերցնելու մարդկության փրկությունը, այնպես էլ մենք այսօր յուրաքանչյուրս այս աշխարհի մեջ ունենք առաքելություն ապրելու և գործելու միայն ու միայն Աստծո գամքին համաձայն, այս միջոցով շարնագելով Քրիստոսի ծննդյան խորհուրդը։ Մեր բարի և օրդնապես շնորհավորանքները կհղենք համայն հայության և քրիստոնյա ողջ աշխարհին։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրդնյալ է հայտնությունն Քրիստոսի։ Դեռևս նախորդ տարվա ընթացքում Բրազիլիայում թեմի առաջնորդի գլխավորությամբ ստեղծվել էր հանձնախումբ օգնելու համար այն մարդկանց, որոնք առողջական կամ այլ պատճառներով չեն կարողացել մասնակցել եկեղեցական տոներին։ Այս անգամ էլ նրանց համար թեմը պատրաստել էր նվերներ, օրհնված ջուր, խունգ և նշխար բաժանվեց ոչ միայն ներկա հավատացյալներին, այլև ուղարկվեց համայնքի ծերերին, հիվանդներին և այն մարդկանց, որոնք սահմանափակումների պատճառով եկեղեցի չէին այցելել։ Սուսաննա Պետրոսյան, Արամայիս Սարգսակյան, Սողբաթյան, Եկեղեցական կյանք։